Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մշտապես զբոսաշրջիկներով հեղեղված ախտամար գղզին ամայի է։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարման 48 նոր թեպ գրանցվել է։ Գվերանորոգ վիճաբախքի բարալետ Էխտիլիա Ջանաբարը, Սևրի հայկական վարժարանի ինգերակցության նոր նախագահն է Թոմա Դևեջյանը։ Դերսիմի մեջ անհատ կորած Գյուլիստանի քորձով գլխավոր գասկածյալը պաշտպանված ու թաքնված է։ Պրոֆեսոր դոկտոր Ռաուլ դե COVID-19-ի փուժման քորձին քլորոքինի թեր եւ անոր քննարկումը ապրիլի 16-ին առաջին անգամ կնշվի հայ սինեմայի օրը։ Արևմտյան Հայաստանի Վաննահանքի կարևորագույն պատմական եւ զբոսաշրջային արժեքները հանդիսացող ախտամար գղզին եւ Սուրբ Խաչի եկեղեցին կորոնավարակի թեմ կանխարգելիչ միջոցառումներուն պատճառով բարուրվել են լրությամբ։ Երբեմնի մարտաշատ գղզին, որն արգելքեն առաջ ներքին եւ օդար երկրած զբոսաշրջիկներու ամենասիրելի վայրերեն էր, այժմ հյուրընկալ է միան ջայերն ու նաբաստակները։ Միան 2019 թվականի ախտամար գղզին հյուրընկալել էր 225,117 այցելու։ Հայաստանի մեջ ապրիլի 16-ի թերությամբ հաստատվել է կորոնավարակով ախտահարման 48 նոր թեպ, կվարակվածներու ընդհանուր թիվը հասել է 1159-ի, այսօր մասին կդեղեկացնե Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ասկային կենտրոնը։ Մահացել է եւս 1 քաղաքացի, կորոնավարակեն մահվան թեպքերու ընդհանուր թիվը հասել է 18-ի, առողջացածներու թիվն է 358։ Ախալքալակի տարածաշրջանի ներքին ճանապարհներու ասֆալտաբատման ծրագրի շրջանակներուն մեծ շուտով կսկսի բարալետ Էխտիլիա ճանապարհի 1360 մետր հատվածի ասֆալտաբատումը։ Այս աշխատանքը ընդգրկված է բարալետ Էխտիլիա ասֆալտաբատման ծրագրի երկրորդ փուլին մեջ։ Պիտի ասֆալտաբատվի 1360 մետր ճանապարհ։ Մրցույթը զոր մարտի 26-ին հայտարարել էր Ախալքալաքի ղեկավարությունը գայացեր է։ Այժմ կնախապատրաստվին փաստաթուղթերը, որ մեծ կարտեն գսկսին աշխատանքները, այդ աշխատանքներուն համար քաղաքապետարանը հատկացուցել է 819,220 լարի։ Սևրի հայկական վարժարանի ինգերակցության հաղորդակրության են կդեղեկանանք, որ Փաթրիկ Տևեջյանի մահին յետք ինգերակցությունը իր կանոնակրության համաձայն ապրիլի 11-ին ընդրադձ է իր նոր նախագահը, հանցինս Թոմա Դևեջյանի։ Ան Փաթրիկ Տևեջյանի անդրանիկ որդին է, վարչության մյուս անդամները կբավանեն իրենց նախկին բաստոնները։ Այս ընդրութենեն յետք վարչությունը որոշած է շարունակել Փաթրիկ Տևեջյանի նախագահության օրոք ծրագրված Սևրի վարժարանի վերանորոգման և վերականգնումի գործը մշակութային համալիրի մստեղծումով, որ պիտի ընդգրկե դպրոցը, որ պիտի դասավանդե հայոց լեզու, մշակույթ ու պատմություն, նաև հայոց ցեղասպանության նվիրված թիվաններու և վավերաքիններու գետրոնը, երիտասարդներու պատրաստության համար համագաղթային գետրոնը Երևանի Թումոյի օրինակով, ինչպես նաև ուսանողական ոստանը աշխարհի 4 կողմերեն հայ երիտասարդներ ընդունելու համար։ Ծրագրի մեջ նախատեսված է նաև բազմանպատակ սրահմա այնտեղ կազմակերպելու համար մշակութային և բարեսիրական ցերնարկներ ինպաստ Հայաստանի և Արցախի։ Դերսիմի գանանց հարթակը հրավոր հայտարարություն տարածել է Մնցուր համալսարանի ուսանող Գյուլիստան Թոքուի ճակատագիրին վերաբերյալ, որուն մասին 100 օրեի վերդեգություն չգա։ Հայտարարության մեջ կսվի հետևյալը. «Խաղաղության քաղաք Թունջելիի մեջ կառավարության անվտանգության քաղաքականության որոշմամբ տեղադրված են անվտանգության տեսախցիկներ. Մինչ տեսախցիկները քայլ առ քայլ գահեդևին բոլորին, մենք 100 օրեի վեր ոչ մեկ նորություն ունինք Գյուլիստան Թոքույան, ով հունվարի 5-ին անհետացել է»։ Գյուլիստանի քորձի քնության առաջին բահենալապացույցները հավաքվեր են անլրջությամբ, գլխավոր գասկածյալ Զայնալ Աբարակովը թաքնված է։ «Մենք տեղեկություն պահանջել ենք Գյուլիստանի ճակատագերին և վախճանին վերաբերյալ, իսկ մեզ փորձեցին լրացնել արցունքապեր գազով, այնուհետև գալանավորումներով. Որպես հարթակ, մենք պիտի շարունակենք հարցնել այնքան ժամանակ, քանի թեր Գյուլիստանը չէ գտնված, քանի թեր հանցակործը կամ մեղավորները չեն պատժված. Որտեղ է Գյուլիստան Թոքուն»։ COVID-19-ի փուժման կորդին պրոֆեսոր Դիդիե Ռաուդի արդյունք տված աշխատանքը Ֆրանսիայի մեջ այդ ոլորտը ներս աշխատողներուն բաժներ է 2 մասի, իսկ հանրությունը հույս կգաբի այդ արդյունքներուն հետ։ Ֆրանսիայի մեջ 3 խումբ, որոնց մեր Ռաուդը աշխատի քլորոքինի ուղությամբ, Դիդիե Ռաուդը 68 տարեկան է, Մանրեա Պանե Մարսելի հիվանդանոց համալսարանականի վարակիչ հիվանդություններու ինստիտուտի հիմնադիրն ու դնորենը։ Ան վարակներու վերաբերյալ կդարածի կարևոր ուսումնասիրություններ կհամարվի իր ոլորտին մեջ աշխարհի լավագույններեն մեկը։ COVID-19-ին վերաբերյալ անոր թիր խորոշումի սկսպան է ընդհանուր արմամբ անհանգստություն հարաճացուցած է։ Պրոֆեսորը գբնդե, որ եթե հիվանդին մոտ COVID-19-ի ախտորոշման բահեն անոր քլորոքինի և ազիթրոմիքինի խառնուտ դրվի, ապա մահացության մակարդակը գնվազի մինչև 0.5%։ Այդպիսով ալ վերացնելով պարտությունները և նվազացնելով վարակվելու վտանքը։ Նույթ ամբողջությամբ կարդացեք մեր գայքեչեն։
Այս տարի առաջին անգամ ապրիլի 16-ին Հայաստանի մեջ պաշտոնապես առանցին գնշվի հայկական սինեմայի օրը։ Ապրիլի 16-ին հայկական հեռուստաեթերով կհերարցակվին հայկական սինեմայի ժառանգության լավագույն նմուշները, դարբեր շրջաններում ստեղծված հայկական ֆիլմեր։ Այսօր մասին Արմեն Փրեսին տեղեկացուցին Հայաստանի ազգային սինեմայի ակադեմիայեն։ Հայ սինեմայի օրը նոր խթան կդառնա սինեմայի թերի կարևորման համար, ինչն ալ իր հերթին ավելի լայն հնարավորություններ կփանա արվեստի թերևս ամենաժողովրդական ջյուղի ալ ավելի հանրայնացման, անոր հետակա զարգացման ու փարգավաճման համար։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Բոսո Սայատնովա երգչախումբ Յամանյարը ստեղծագործությունը։ Սահոլովական պաշտական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։